Այս մարդը բղավում է, որ մեզ կոտրելով, նույնիսկ լույսը սպանելով կարող ենք այստեղից անել։ Ուրեմն գեսօրվա ժամը 12-ին մի հատ խմպավորում 30 ոնց ասեցիք դիմակավորված, զինված ոչ զենքերով, բայց դարբեր միջոցներով հարձակվել են Գովերի Բարդես տարածքի վրա և փորձել են ներխուժել նորից տարածքը։ Ամենայն վայրակ, ամենայն բռնի ձևով, որ երբևէ չէր եղել այս տարածքում, հարձակվեցին ոչ թե միայն խաղաղ բնակիչների վրա, այլ նաև մեր վարդապետների վրա, մեր եպիսկոպոսի վրա, գազով, բիբերի գազ, ասում են, բղբեղի գազով, հարձակվել են փայտերով, երկաթներով, քարեր են գցել մեր վրա, ու մենք նորից հաջողվել ենք իրանց հետ շպրտել մեր տարածքից, դուրս հանել մեր տարածքից, ոստիկանությունը ներգայացավ 20 րոպե ուշ, և պետք է որ իմանաք, որ ոստիկանադունը գտնվում է մի 50 մետր այս տարածքից, այսինքն արձագանք կարար շատ ավելի շուտ լինել, և մեր վարտավետներից մեկը պատմում է, որ ոստիկանության թեմ իրանք գծում էին քարեր մեր վարտավետների վրա, ու ոստիկանությունը ոչ մի բան չէր անում, մինչև վերջապես ձերբակալեցին 6 անձ իրանց կողմից և 2 հայ երիտասարդներ։ Այս առաջին դեպքը չէ, որ մեր վրա կհարձակվեն զինված, ոչ զինված, և ոստիկանությունը նորից մեր երիտասարդներին է ձերբակալում և դանում ոստիկանադուն։ Իրանք ոստիկանության բաժանմունքում են և հարձակվողություն են ենթարկվել, և հենց որ ազատ չեն հարձակվել։ Բարեպախտաբար վնասվածքները շատ ծանր չէին, մեկ հոգի իր ճակատին քար ստացավ և արյունահոս վիճակի մեջ էր, դարբեր վարտապետներ և համայնքի բնակիչներ, խաղաղ բնակիչներ գազի պատճառով աչքերնին անշուշտ վնասված էր, բայց բարեպախտաբար ոչ մի շատ ծանր ծայրահեղ ծանր դեպք չի եղել, և մենք նորից կարողացել ենք համախմբել եկեղեցի հետ միասին, պատրիարքության հետ միասին, և գանխել այդ ներխուժման փորձերը։ Մի քանի ավտոմեքենաներ վնասվել են իրանց այդ վայրակ վերաբերմունքից։ Այսօր մեզ դեղեկացրեց պատրիարքությունը, որ դատական գործընթացը սկսել են, և ենթադրում ենք, որ դրա պատասխաններ, դրա արձագանքն էր, և անշուշտ ոչ օրինական ձևով, բռնի ձևով, և այդ փաստ է, որ ինչքան դգար է այդ ընկերությունը, ինչքան թույլ փաստերի վրա է և հիմքերի վրա է այս պայման ակիրը, և դրա համար այս բռնի ձևերին են գնում, որովհետև ուրիշ լծակներ չունեն, այսպես ասած։ Մենք բոլոր համայնքը ստեղը, ոնց ձեխնում ենք իմ հետևը, արդեն պաշտպանվում ենք, որ նորից հարձակումներ եթե լինին, մենք պատրաստ լինենք գանխելու այդ հարձակումները, այստեղ համայնքը հավաքվել է, վարտապետներ, ժառանգավորներ, այսինքն հայացքը նորից միասնական ձևով այդ ճակատի դեմ գբայքարի։